Որ կաթնամթերքն է օգնում մեզ ապրել առողջ, բարձրացնել իմունային համակարգը։ Մենք անպայման պետք է կարդանք մակնշումը, որպեսզի չլինեն կաթնախառնուրդներ, կաթնայուղի փոխարինիչներ, դրանք տրանս ճարպերն են, որոնք չպիտի լինեն մեր սննդակարգում։ Պետք է մենք տեսնենք, կաթը պետք է լինի անարատ, բնական, պետք է ուշադրություն դարձնենք ժամկետին, ինչքան երկար է ժամկետը, այնքան հավելումները շատ են դրա մեջ։ Պետք է ընտրենք նաև, եթե ունեք խնդիր քաշի հետ, ցածր յուղայնությամբ, բայց ոչ երբեք յուղազերծված կաթնամթերք։ Եվ այսպես, իմանալով կաթի և կաթնամթերքի մեջ եղած վիտամինների և հանքանյութերի առկայությունը, մենք պետք է այն ներառենք մեր սննդակարգում ամեն օր, որպեսզի զերծ մնանք տարատեսակ վիրուսներից, իսկ իմունիտետի համար չենք մոռնա կաթնաթթվային մթերքները, կեֆիրը, հունական յոգուրտը, մածունը, որոնք էլ կարգավորում են մեր աղիների միկրոֆլորան։